Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Սիրելի երևանցիներ, բյուջեի վրա ծախսը ավելացնող հերթական նախագիծն է սա։ Հիմա անդրադառնամ ըստ կետերին, այստեղ հագուստ ճղելու հետ կապված էր ասում պարոն Ավինյանը, որ պարզվում է, որ Անիֆով դասարանցուն 1 միլիարդ հա տվել ընկերուհու, կնոջ ընկերուհուն 1.5 միլիարդ ու դրա արդյունքում ոչ մեկը շոր չի ճղել։ Դա այնց то դժվար թե ինչ-որ մեկ ինչ-որ բանի վրա սարմանա կամ շոր ճղի։ Հիմա ըստ էության այդ նախագծի վերաբերյալ տպավորությունն է, որ սայլը բերում ձիուց առաջ են դնում։ Տրանսպորտային ռեֆորմների հիմքում պետք է լիներ նման կենտրոնի ստեղծումը, որը կաներ համապատասխան վերլուծություն եւ վստահ եմ նաեւ ռեկոմենդացիա կտար, որ քաղաքը այս այլանդակ չափերով չմեծանա։ Որովհետեւ եթե պիտի այդ մեքենաների վիճակագրությունը որ բերում եք, այսքան տրոլեյբուս է գալու, էլի ավտոբուսներ գալու, դե ասելու քաղաքի բնակչությունը մեծանում է, իսկ եղածինը չի բավարարում տրանսպորտը, էլի պիտի առնենք, այդ ավտոբուսներն էլ բերեք խցկեք, այդ փողոցների թողունակությունը նեղանա, ինչքան ուզում ես կառավարման կենտրոն ստեղծի։ Կառավարման կենտրոն ասելու է ինչ բնակչություն եւ շարժ ապահովել եք, ըստ այդմ էլ մենք կառավարում ենք օրինակի համար, որտեւ այնքան արդեն իսկ անդառնալի բաներ ա եղել, որ այդ կառավարման կենտրոնի գործունեությունը չպետք է լինի, տենց սլաք հավարի նման ընդամենը միտեղ սվետաֆորը մի քիչ շատ պահեն կանաչը, միտեղ քիչ կախված բանից, ծանրաբեռնվածությունից, հա։ Բանի հետ կապված քաղաքը բեռնաթափելու կարմիր գծերի մյուսի։ Դրան զուգահեռ 1-2 գոնե վերգետնյա կամ ստորգետնյա ավտոկայանատեղի կառուցել եք։ Ոչ։ Այդ կարմիր գծերի հետ կապված որ ասում եք, 40,000-ը դարձել է 8,000։ Այդ որ փաթեթները առնում են հունվարին, այդ նախկինում էլի անդրադարձ ա եղել, բա 32,000 վարորդը հո չեն արտագաղթել այս երկրից։ Ուղղակի նրանք, չգիտեմ, օրեկան կամ ամսական փաթեթ են ձեռք բերում, կամ մի ժամվա դիմաց նախկին 100 դրամի դիմաց վճարում են 300 դրամ, որն էլ գալի դառնում է այն հավելյալ մի միլիարդը, որը մտնում է բյուջե, որն էլ դառնում է, չգիտեմ, օրինակի համար պարգևավճար։ Այդ մարդիկ չեն վերացել ու շարունակում են վարորդների թիվը ավելանալ։ Հիմա նաև այստեղ ասվեց, որ 10-11 հազարով վարորդների մեքենաների թիվը ավելանում է, էլի է ավելանալու, այս էլի Շենգավիթ վարչական շրջանում հասարակական մեծածախ ինչ-որ շինություն, ձուլակտորների տարբեր արտադրատեսակներ, լավ, նաև արտադրական հզորությունները գոնե կարելի է մի քիչ սահմանափակել, որտեղ ամեն արտադրական հզորություն նշանակում է բեռնատարների հոսք, քաղաքի էս մի ծայրից էն մի ծայրը։ Մի քանի բեռնատարը, մի քանի տասնյակ մեքենայի շարժ է խցանում, հիմա էլ միտումը տանում եք նրան, որ պիտի բան արվի, սահմանափակումներ մտցվի, խոսվում է նաև որոշակի, չգիտեմ, ինչ որ ժամերով, ինչ որ մեքենաների հետ կապված կենտրոնը սահմանափակել։ Այս տենդենսներով որ դուք գնաց, դուք պիտի ոչ թե ավտոբուս կամ տրոլեյբուս ներմուծեք, այլ ձի։ Ձի, որ հեծյալ ոստիկանություն լինի, որ այդ բան անեն, հա, հսկողությունը, երթևեկությունը կանոնակարգեն, ձիերը այդուհանդերձ մեքենաների արանքով շարունակում են երթևեկել։ Իսկ քաղաքական խոսույթի մասով տիկնայք եւ պարոնայք մի քիչ մարդկայնորեն հասկանալի է, որ այդքան հերթականությունով տարբեր թիմերում պարտվելուց հետո Վաղարշապատում Պյուրոսյան մի հատ հաղթանակ եք տարել վարչական ռեսուրսով, կուտակումներով, ուղղորդումներով, ընտրակաշառքի դեպքերով, որ անգամ իսկ քրեական գործեր կան, դոխսում սեղան եք գցել, մեկին անեք 10,000 դոլար փող եք տվել եւ այլն եւ այլն։ Տենց առանձնապես շատ ուրախանալու բան չկա եւ ինչ վերաբերում է հա այդ բաներից կապված էլ դպրոցները ինչքան, մանկապարտեզները, իսկ ձեր տված խոստումը քանի տոկոսն եք կատարել։ Ինչքան ես գիտեմ 30%-ի սահմաններում այ այնինչ մի 7 ամսից տեղի ունենալու պարլամենտական ընտրություններ էլի։ Այդ ժամանակ կգնաք ասեք, թե ինչ եք թերի կատարել, թերին որն ասեն, կեսից քիչն եք արել ձեր խոստացածի։ Իսկ որպես խոսքի ամփոփում, տիկին Վարդանյան, այդ կոմսոմոլի պահվածքը թողեք, անդադ փորձում եք ընդդիմությանը, մասնավորապես Մայր Հայաստանին թիրախավորել, որ ֆրակցիայում ձեր ռեյտինգը բարձրանա, ձեր ճանաչելիությունը բարձրանա, այլ եմ ասում, ձեր կուսակիցները Facebook-ում տեսեք ինչեր են գրում ձեր մասին, ֆեյքերը չէ, որ մեր վրա կսալ, այդ ֆեյքերը չէ, ձեր կուսակիցները։ Դե լավ են անում, վատ են անում, հիմա դե հարցեր ունեք լուծելու, գնացեք ձեր կուսակիցների ձեր հարցերը լուծեք, նոր շուռ եկեք, փորձեք մեզ բան ասեք, ինչ որ որակումներ տաք էլի։ Հիմա ամեն անգամ դուք պիտի մի բան ասեք, մենք պատասխանենք, այդ բանը գործ չունենք։ Պարոն Սուքիասյան, ավարտեք։ Մենք Հանձնաժողովի նիստի ժամանակ քվեարկել ենք ձեռնպահ, բայց մեր խմբակցությունը ազատ է, մարդիկ որոշակի ազատ իրավունքի վերաբերմունքի իրավունք ունեն այս նախագծի հետ կապված։